Ողջույն բարեկամներ, եթերում Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Այսօր ձեզ կներկայացնենք մի շարք երիտասարդների մասին պատմություններ, ովքեր առաջին պրոֆեսիոնալ քայլերն են իրականացնում իրենց կյանքում։ Առաջին պատմությունը նվիրված է երիտասարդ և տաղանդավոր դերասան Յակովին Մոլդովայից։ Նա աշխատում է Քիշնևում, բայց ծնվել է Մոլդովայի հարավում գտնվող Բասարաբիասկա քաղաքում։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Меня зовут Яков Грибиненко. Անունս Յակով Գրիբինենկո է։ Ես 25 տարեկան եմ։ Театրի կինո։ Ակտոր թատրոնի սուրլիցի։ Թատրոնի եւ կինոյի դերասան եմ խաղում Սուրլիցի Ռոս թատրոնում։ Իմ առաջին բեմելը եղել է իմ հայրենի քաղաքում, Մոլդովայի Բասարաբիասկա քաղաքի սիրողական թատրոնում, որը հայրս էր ձևավորել։ Ես շատ էի վախենում, հուզվում էի, քանի որ գիտեի, որ դերասան չեմ։ Բայց բեմ դուրս գալով զգացի հանդիսատեսի հետ կապը, կուլիսներում տիրող կախարդական տրամադրությունն ու թատրոնի շունչը։ Մարդիկ հաճախ կարծում են, որ դերասան լինելը ռոմանտիկ մասնագիտություն է։ Իրականում այն շատ բարդ և տղամարդկային մասնագիտություն է։ Անկամ կանայք պետք է շատ ամուր բնավորություն ունենան։ Դերասանի աշխատանքը օգնում է բացահայտել ինքդ քեզ, որոնումների ճանապարհին կորցնել ու վերագտնել քեզ, և ամենակարևորը պայքարել սեփական եսիդ դեմ։ Մենք կարիք ունենք աշխարհին ապացուցել, որ Մոլդովան շատ տաղանդաշատ երկիր է։ Այս երկրում բազմաթիվ ազգություններ են ապրում՝ ռուսներ, թուրքեր, ռումիններ, բուլղարացիներ։ Այսօր շատերը ցավոք թողնում և հեռանում են և մոռանում խոսել իրենց գեղեցիկ երկրի մասին, որը շատ տխուր է։ Ես երազում եմ իմ փառքի և հաջողության մասին, բայց միևնույն ժամանակ երազում եմ մեր թատրոնի ապագայի մասին, հույսով, որ մեր թատրախումբը մի օր ձեռք կբերի ավելի մեծ համաշխարհային ճանաչում։ Մեր հաջորդ պատմությունը լիբիացի 20-ամյա նկարիչ մուլտիպլիկատոր Ահմեդ Շուքրիի մասին է, ով ունի մեծ երազանքներ և ծրագրեր։ Ես մուլտիպլիկատոր եմ։ Այս հոբին ձեռք բերել եմ 4 տարեկան հասակում։ Սկզբում պարզ էսկիզներ էի նկարում մատիտով, սովորական թղթի վրա։ Իմ նկարելու ձիրքը բացահայտվել է տարական դպրոցում։ Մուլտֆիլմերի և կոմիքսների միջոցով ես փորձում եմ պատկերել մարդկանց բնավորության դրսևորումները տարբեր իրավիճակներում։ Միաժամանակ փորձում եմ տարբեր հարցեր բարձրացնել, հիմնականում անդրադառնալով սոցիալական և քաղաքական թեմաների, քանի որ դրանք հուզում են յուրաքանչյուրին ու արտացոլում շարքային քաղաքացու ամենօրյա կյանքն ու խնդիրները։ 25 տարեկան հասակում ես մասամբ կյանքի եմ կոչել իմ նպատակները ու զբաղվում եմ իմ սիրելի գործով։ Ես ինձ երջանիկ մարդ եմ համարում։ Աշխատել եմ տարբեր հեռուստաընկերություններում թերթերում ու կայքերի համար։ Առիթ եմ ունեցել նաև իրականացնել որոշ սեփական նախաձեռնություններ, բայց ես այդ ամենով չեմ բավարարվել։ Ունեմ ավելի մեծ ծրագրեր ու հուսով եմ դրանք կյանքի կոչել մոտ ապագայում։ Դրանցից մեկը գլոբալ ամսագրի ստեղծումն է, որտեղ ներկայացված կլինեն տարբեր երկրներում ապրող նկարիչների, մուլտիպլիկատորների և ճարտարապետների աշխատանքները։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Չնայած հաշմանդամությանը 20-ամյա Սաադ Աբդել Մոնեյմը վայելում է կյանքն ու իրեն երջանիկ զգում ակտիվորեն զբաղվելով ջրասեզորդությամբ։ Սիրում եմ մարզվել, լողալ և սուզվել։ Ես արկածներ սիրող մարդ եմ։ Անունս Սաադ Աբդել Մոնեյմ է, ես 24 տարեկան եմ։ Ճիշտ է, հաշմանդամությունը և տեսողական խնդիրները կաշկանդում են մարդուն։ Տեղաշարժվելու հետ կապված բազմաթիվ խնդիրներ ստեղծում։ Ջրիտակ ես ինձ ազատ եմ զգում ու անկաշկանդ։ Կարծես նոր դուր բացված լինի ինձ համար։ Այն նման է թռիչքին։ Իհարկե, առավելություն է, երբ թիմով ես։ Ճիշտ այնպես, ինչպես ճամփորդելիս։ Ոչ մի տարբերություն չկա։ Ես ապրում էի հատուկ կարիքներով մարդկանց համար նախատեսված գիշերօթիկ դպրոցում, բայց այնտեղ ոչինչ տեղի չէր ունենում։ Ամեն ինչ կրկնվում էր։
Ամեն օրը նույնն էր, ճաշում ենք, քնում եւ ուրիշ ոչինչ։ Հետո ես խնդիրների բախվեցի, երբ սկսեցի դիմել աշխատանքի։ Հարցազրույցներից հետո ինձ սովորաբար մերժում էին պատճառ բերելով իմ տեսողական խնդիրները։ Ես երազում եմ դառնալ լողի մարզիչ։ Իսկ մեր վերջին պատմությունը 20-ամյա դիզայներ Մարիամ Սորդեայի մասին է, ով պատրաստում է ձեռագործ պայուսակներ։ Նա պատմում է, թե ինչպիսի մեծ բավականություն է ստանում իր այս աշխատանքից։ Մանկուց ի վեր ինձ հետաքրքրել են ձեռագործ արդերը։ Ինձ դուր է գալիս ասեղնագործել և տարբեր ձեռագործ իրեր պատրաստել։ Մանուկ տարիքից եկող իմ այս հետաքրքրությունը ինձ ոգեշնչում է այժմ 20 տարեկանում զբաղվել սիրած գործով։ Սեփական բիզնես ունենալը ինձ համար ազատություն է նշանակում։ Ես կախում չունեմ իմ ծնողներից, ընտանիքից։ Անկախությունն ինձ համար անչափ կարևոր է։ Ահա մեր պատրաստած գունագեղիրերը, պայուսակներ, ականջողեր, կարծում եմ, ենթագիտակցաբար գույներն են ինձ կապում իմ բիզնեսի հետ։ Երբ բիզնեսի միտքը ծագեց, հենց սկզբից ուզում էինք մյուսներից տարբերվել և որոշեցինք, որ հետևելու ենք մեր վրացական մշակույթին։ Մեկ տարի անց մեզնից պայուսակ գնաց առաջին հաճախորդը մեկնեց Նյու Յորք։ Երբ հարցրեցինք, թե ինչու հենց այդ պայուսակը գնեց, նա ասաց, որ ուզում էր մի բան, որն իսկապես վրացական է։ Նրա խոսքերը մեզ ոգևորեցին։ Մենք ունենք բոլոր հնարավորությունները պատրաստելու իրական վրացական արտադրության իրեր, որոնք կարող են գրավել նաև վրացական շուկայից դուրս հաճախորդներին։ Ես 20 տարեկան դիզայներ Մարիամ Սորդիան եմ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Իսկ այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, մաղթում ենք բարձր տրամադրություն և դրական լիցքեր։ Ցտեսություն։